Western Armenia TV-ի եթերում Արցախի մշակութային ժառանգության վերաբերյալ այսօր կզրուցենք մշակութաբան եւ հրապարակախոս Տիկին Կարինե Հակոբյանի հետ։ Ողջույն Տիկին Հակոբյան։ Բարևություն։ Տիկին Հակոբյան, ի՞նչ մշակութային ժառանգություն ունենք մենք Արցախում, ինչպես ենք իրականացրել դրա պահպանությունը առաջ եւ ինչ ենք անելու այսօր։ Ինչպես ամբողջ Հայաստանի տարածքում, այնպես էլ Արցախում բնականաբար մենք մեծ մշակութային ժառանգություն ունենք, որն այսօր վտանգված է բնականաբար։ Եվ պահպանության հետ կապված ես նախորդ մի հարցազրույցում ասացի, որ պետք է մեծ աղմուկ բարձրացնել, միջազգային կառույցներ, բայց այսօր առավոտյան արթնացա եւ մեջս մի անհանգստություն առաջացավ։ Եվ հիմա ես մտածում եմ, որ պետք է շատ շտապ մեր մշակույթի փոխնախարարությունը, ցավոք սրտի նախարարություն չունենք, ներքին կարգով կապվի Ռուսաստանի մշակույթի նախարարության և արտաքին գործերի նախարարության հետ, քանի որ այնտեղ արդեն կան ռուսական խաղաղապահ ուժերը, և ներքին կարգով այդ հուշարձանները, քանի որ հիմա զորքերը հետ քաշվեն և ադրբեջանական զորքումին պես, այդ ընթացքում հատուկ պահպանության տակ առնվեն։ Այսինքն հուշարձանների այդ համալիրները, որոնք կան, նրանք մոտ լինեն զինվորներ, բայց դա կարծում եմ ավելի ճիշտ է այս պահին, այս օրերին անել, ոչ թե մեծ աղմուկ բարձրացնելով, որտեղ մենք գիտենք, որ Թուրքը, Ադրբեջանը այն ժողովուրդը չէ, որ միջազգային կառույցների կարգի քաշվի առնի, նրանք կարող են հակառակ քայլերը անել, և շատ զգուշ, բայց շատ ակտիվ գործողություններ են պետք մեր պետական կառույցների կողմից։ Ինչպիսի գործողությունների մասին է խոսքը, Տիկին Հակոբյան, կոնկրետացնենք ավելի։ Ես արդեն ասացի, Ռուսաստանի, քանի որ այս պահին այնտեղ ռուսական խաղաղապահ ուժերն են և ռուսական միջնորդությամբ և մասնակցությամբ մենք կարող ենք դա իրականացնել, մենք ուրիշ որևէ հնարավորություն չունենք, մինչև որ զորքերը ետ քաշվեն։ Զորքերը ետ քաշվելուց հետո նոր կարելի է նաև միջազգային կառույցներ, նոր կարող ենք մենք ինքներս, բայց այս պահի միակ բանը դա Ռուսաստանի ուշադրությունը այդ հարցի վրա սևեռելն է, և նաև մայր աթոռը պետք է եկեղեցուն դիմի որպես քրիստոնեական արժեքների պահպանության խնդիր, որոնք ստված են ամբողջ Արցախի տարածքում, հազարավոր 4000-ից ավել մենք այնտեղ եկեղեցիներ, կոթողներ ունենք, անգամ պարկերը ծար է, և նրանք պետք է հատուկ ուշադրության արժանանան այս օրերին։ Բայց կարծում եմ, ոչ թե մեծ աղմուկ բարձրացնելով, որը կարող է Ադրբեջանի և Թուրքիայի ուշադրությունը հրավիրի, այլ հակառակ, իմ կարծիքով։ Իսկ ինչ վերաբերում եմ ընդհանրապես, երևի ձեր հաջորդ հարցին եմ անդրադառնում, թե մենք ինչ ենք արել մինչև այսօր, ես ինչ պետք է անենք հիմա և հետո։ Բան այն է, որ այն ինչ տեղի ունեցավ, դա նաև մեր անցյալի սխալների հետևանքն է, ցավոք սրտի։ Եվ այն, որովհետև այս պատերազմը, որը ահավոր ծանր ռազմական գործողություններով պատերազմ է, սա այդ հիբրիդային կոչվող պատերազմի միայն մի բաժինն է, որը նոր չի սկսվել, ինչպես կարծում է մեր վարչապետը, այլ իր կուլմինացիոն, իր արտակետին է հասած։ Ես ունեմ, որ այն մոտ ապագայում արդեն ավարտին է մոտենում և ոչ թե նոր է սկսվում, բայց այդ հիբրիդային պատերազմի ամենակարևոր և ամենաառանցքային ուղղությունը դա մշակութային պատերազմ է, որը շատ երևի 30 տարուց ավել արդեն ակտիվ գործողությունների մեջ է, դա տեղի է ունենում զանգվածային լրատվամիջոցների, հեռուստատեսության, կինոարտադրության և նաև պատերազմների միջոցով։ Վերջին տասնամյակի հատկապես կամ տասնամյակների պատերազմների ընթացքում վերածվում է հին քաղաքակրթություն, թե ինչ մշակութային կոթողներ վերացան Իրաքում, Սիրիայում հազարամյակների պատմություն ունեցող մարդկային մեծ արժեք, մարդկության տեսակետից մեծ արժեք,
ունեցող կոթողներ դժվար է անգամ ասելը, բայց տեղի է ունեցել այն, ինչ տեղի է ունեցել, և ցավոք դեպի դա հիմա շարունակ։ Եվ հիմա հայկական մշակույթը, որը արդեն վտանգված է, մենք գիտենք ինչ վիճակում է Արևմտյան Հայաստանում, այդ նույն ձեռագիրը շարունակվում է։ Եվ դա իհարկե միայն Թուրքիայի խնդիրը չէ, Թուրքիայի եթեում կանգնած են նաև այն պետությունները, որոնք որ հենց այդ վերջերը ՄԱԿ-ի բանաձևը չստորագրեց մեր Բրիտանիան, մենք պետք է մեր թշնամիներին այդպես դեմքով ճանաչենք։ Բոլոր այդ պետությունները, որոնք մինչ այսօր չեն ընդունել հայկական ցեղասպանությունը, մենք պետք է իմանանք, որ թշնամի են մենք։ Մենք չենք կարող զարգանալ, մենք եթե չտեսնենք մեր թշնամիներին դեմքով, որովհետև իրական թշնամին ավելի պակաս վտանգավոր է, քան այն թշնամին, որը ձևացնում է շատ հաճախ որ բարեկամ է։ Ինչպես կարող է մեզ բարեկամ լինել երկիր, որը չի ընդունել հայկական ցեղասպանությունը։ Դա արդեն պետք է լինի այն ցուցիչը, որով երևում է նրա ով լինելը, նրա ինչ լինելը։ Տիկին Հակոբյան, այ մի քանի օր առաջ ադրբեջանական կայքերը սկսեցին տարածել, որ մեր դադիվանքը դա ալբանական եկեղեցի է եւ ադրբեջանցի զինվորները փառապանց ձևով ազատագրեցին այդ եկեղեցին եւ իրենց ալբան եղբայրներին էլ շնորհավորում էին այդ արդիվ։ Ինչ կասեք այս մասին, ինչպես կարող ենք մենք նրանց այս կեղծարարությունը ջրի երես հանել։ Դա նոր պատմություն չէ, դա դերևս խորհրդային տարիներից և Ադրբեջանը, և Վրաստանը միշտ յուրացրել են մեր մշակութային արժեքները, մեր գորգարվեստը, եկեղեցիները, նույնը Վրաստանում հայկական եկեղեցիները, որ ամբողջ աշխարհում հայտնի է հայկական ճարտարապետությունը, վրացիները փորձ էին անում համարել վրացական ճարտարապետություն, դե ադրբեջանցիների մասին այլևս խոսք չկա, դրանք ամբողջ հայկական գորգարվեստը յուրացնում էին, իսկ եկեղեցիները, որ դեռ շատ հեռու է իրենց լինելուց, խաչն են հանում, փոխում են նրա գործառույթը եւ այլն։ Այդ պատճառով մենք պետք է հասկանանք, որ պատերազմի ժամանակ չէ, որ լուծվում են այդ խնդիրները։ Մեր ամբողջ պետական քաղաքականություն այդ 30 տարիների սխալ ուղղությամբ է գնացել, ընդամենը 1 տարի թե տարի ինչ չգիտեմ։ Առաջ Հայաստանում հայկական մշակույթ ունեցող պետությունը Փակես մշակույթի նախարարությունը, սա ինչ քաղաքականություն է, ինչ ենք ուզում մենք դրանով ասել, ինչի համար է անկախ պետությունը, եթե ոչ մշակույթը վերարտադրելու, մեր ազգային ինքնությունը ճանաչելու համար և դա փոխանցելու համար, ինչի համար է անկախությունը։ Այսինքն մենք հրճակում ենք անկախ պետություն առանց հասկանալու դրա իմաստը, իրական իմաստը։ Նպատակը ազգային մշակութային ինքնությունը պահպանելը և վերարտադրելն է, իսկ գործողությունը, միջոցը դրա այն է, որ դու պետք է լինես որոշում կայացնողը, դու պետք է որոշես, և ոչ թե փոխարեն պետք է որոշեն օտար պետությունները, օտար երկրները իրենց խորհրդականներով, իրենց ծրագրերով և այլն։ Այն ինչ այսօր Հայաստանում, այն ինչ այս տարիների ընթացքում Հայաստանում տեղի է ունենում։ Համաձայն եմ ձեզ հետ, Տիկին Հակոբյան, ու սրանից թերևս մեկ ուրիշ հարց ծնվեց։ Մենք այսօր ունենք Հայաստանում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, սփյուռքի նախարարություն, որը նաև մշակութային հարցերն է, այսպես ասած, համակարգում։ Մենք մեր դպրոցներում ունենք ներդրված մշակութային կոնկրետ քաղաքականություն, որ այսօր մեր երեխաները մշակութային կյանքով ապրեն ու մեծանան։ Մինչ այս պատերազմը ահավոր ողբերի ստացում, դուք երևի լավ հիշում եք այդ կրթական ծրագրերի շուրջ Հայաստանում ծավալված բանավիճը, դա ինչ էր, արդյոք դա պատերազմ չէր, հենց ներքին պատերազմ ներսում արդեն հայտարարված, երբ մեր կրթական ծրագրերը մշակող պատմության ծրագիրը, մշակող պատմության դասագրքերի հանձնաժողովի նախագահը և
հարձակողի անդամները մարտիկ են, ովքեր վերապատրաստվել են Թուրքիայում, ովքեր թուրքական ծրագրի շրջանակում առաջարկություններ են անում, չեմ խոսում անգրագիտության մասին, եւ կարող են դարաշրջաններ խաղարտել, անուններ, եւ դա շատ բնական է ընդունում։ Այնինչ տեղի ունեցավ, պատահական չէր, դա մեր ներքին քաղաքականության հետևանքն էր, շատ ոչ թե անընդունելի, այլ կասեի հաստատ։ Եվ ձեր, այսպես ասած, վերջնական առաջարկը ինչ է առաջարկում, ինչպես կարող ենք փոխել այս իրավիճակը եւ թեկուզ մի փոքր անդրադառնանք Հայաստանին եւ նաեւ Արցախին ու ամփոփենք հարցազրույցը։ Կան իհարկե կարճաժամկետ ծրագրի մոտեցումներ եւ կան երկարաժամկետ։ Կարճաժամկետը այն է, որ այն առաջիկա ուղին եւ այդ առաջիկա ամիսներին քայլ է պետք անել, իսկ երկարաժամկետը այն է, որ իսկ պետք է մենք դարձյալ այս ես դնենք, որ մենք պետք է վերանայենք մեր 30 տարվա այս մեր պետության անցած ամբողջ ճանապարհը և իմ սխալներ ենք։ Այս ամբողջ ընթացքում որևէ ղեկավար չի նշել իր սխալը, նույն Արցախի հարցում, երբ 91 թվականին մենք միացման գաղափարին հեռացանք, Արցախի բնակչությանը թույլ չտվեցինք 91 թվականի սեպտեմբերի 21-ին մասնակցելու անկախության հանրաքվեին, և փորձեցինք այդպես իրականում փաստացիորեն անորոշ և իրականում անտեր Հայաստանի կողքը մի անորոշ, ոչ մի կարգավիճակ չունեցող, վիճելի հատված Հայաստանի, այսպես մտածածին անկախության գաղափարով, որևէ տեղ չտանող, որևէ հեռանկար չունեցող 91 թվականից սկսված, այնինչ մինչ այդ արդեն բոլոր փաստաթղթերով եւ Արցախի բնակչության հանրակրթեով Արցախը Հայաստանի մաս է։ Եվ որևէ մի ղեկավար մինչ այսօր իսկապես չի, ընդհանրապես Հայաստանում բացակայում է պատասխանատվության հաստատությունը, պատասխանատվություն կրելու ինստիտուտը բոլոր բնակավարներին։ Իդեպ մշակույթի հետ կապված շատ տարօրինակ զուգադիտությամբ, ինչպես Հայաստանում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, երիտասարդության նախարարություն, հենց նույն անվանումով և նույն գործառույթով Վրաստանում է, որովհետև նույն խորհրդականներն են և նույն խորհուրդներով են առաջնորդի։ Դա մեր ճանապարհը չի, դա կտանի մեզ, եթե մենք չստապվենք, դա տանում է դեպի գործառույթ։ Տիկին Հակոբյան, այ ինչի հետ է կապված, որ օրինակ վրացիկ, եթե մի փոքր բան են գտնում մշակութային, դրա շուրջ կենտրոնանում են, ամբողջ ազգով փորձում են համախմբվել եւ դա ներկայացնել մեծ մի մշակութային հաջողություն, մի մեծ գտածո, իսկ մենք դարեր շարունակ ստեղծում ենք եւ մեր ստեղծածը մեր հարևանները իրենցով են անում, ի՞նչն է պատճառը, որ մենք չենք կարողանում դա մեզ պահել, քանի որ հենց դա մենք ենք ստեղծել։ Այսինքն մենք այստեղ լուրջ քաղաքական խնդիր ունենք մշակութային առումով։ Այստեղ մենք ունենք, այո, սոցիո-մշակութային խնդիր, կապված մեր մտածողության հետ նաև։ Մենք մեզանում շատ է թուլացել պետականության դասողությունը։ Ես ցավով պետք է ասեմ, որ վերջերս մի ռուսական հաղորդման մեջ ինձ դա շատ տհաճ էր լսելը, բայց նաև դառը ճշմարտություն էր, որ գուցե մի փոքր կա դրա մեջ ճշմարտություն, որ մենք կորցրել ենք պետականության բնավ, այն ինչ որ դիտեք հիմա, երբ վտանգվում է երկիրը, ժողովրդի մեջ այն լավագույն հատվածը կարծես արյան կանչով, հողի կանչով ոտքի է կանգնում, 10% կամ 20% ժողովրդի, որի քիչ չի իհարկե, բայց ընդհանուր առմամբ այդ քաղաքացիական պետական մտածողության պակասը կա, եթե վտանգը սեփական ունեցվածքին տանն է սպառնում, դու ավելի կարծես վտանգող ես, բայց ընդհանուր արժեքների հանդեպ, եթե անկեղծ լինեմ, գուցե բավարար չէ, վրացիների մոտ քաղաքացիական այդ բնավորությունը ավելի ուժեղ է, մենք անգամ կարող ենք
Համեմատ էլ ինչպես իրենք այս տարիների ընթացքում նույն լիբերալիզմի, նույն ժողովրդավարության, որը իհարկե չի նպաստում դրան, բայց անգամ այդ պայմաններում իրենք կարողացան Թիֆլիսի և կանաչ տարածքները պահպանել, և հնությունները պահպանել, մինչ վերջերս, որովհետև հիմա արդեն թուրքական ներխուժումը այնքան ուժեղ է Վրաստանում, որ մի քիչ այլ պատկեր են, բայց ես ասում եմ մի քանի տարի առաջ ինչպես էր։ Այն դեպքում, երբ մենք Երևանում ինչպես վերացրեցինք և կանաչ տարածքները, գիտեք ինչ բարբարոսությամբ վերացրեցինք մեր հիմնարկները, շենքերը, ինքնակործանող պատմությունը չհարգող, անընդհատ քանդելով առաջ գնալ շատ դժվար և շատ սխալ է։ Եվ նաև դարձյալ այդ առիթով ասել պատասխանատվության հաստատության բացակայությունը, որովհետև նույն գլխավոր ճարտարապետը, որ իդակ Նարեկ Սարգսյանը, որ այդ աղետների առանցքում էր, կասաց ոչ մի պատասխանատվություն չի կրել։ Եվ երբ պատասխանատվություն չեն կրում, հաջորդը հանգիստ գալիս է և կարող է վարվել նույն կերպ։ Դա վերաբերում է նաև այդ պատերազմին, որ առանցքային պաշտոնատար անձին, ինչպես Հայաստանի պաշտպանության նախարարը, պետք է այս և զոհերի համար, և այս խաների համար, որոնք ռազմական բնագավառում տեղի են ունեցել, պատասխանը։ Առանց պատասխանատվության հնարավոր չէ պետություն կառուցել։ Եվ այն, ինչ դուք ասում եք համեմատելով, դրա համար որպեսզի այդ պետականության գիտակցությունը, պետականության բնարդը մեր մեզ ուժեղ լինի, մենք պետք է ուժեղ պետություն կառուցենք և ոչ թե անվերջ թուլացնենք պետական հաստատությունները, որը ի դեպ վերջին մի քանի տարիներին այսպես ծրագրված է իրականացվում, պետական հաստատությունների վերացում։ Այդ մշակույթի նախարարությունը այդ ծրագրի շրջանակում է զուգահեռ։ Եվ հիմա մեր առաջին քայլերից մեկը պետք է լինի ոչ միայն վերաբացել, այլ վերականգնել նոր մշակութային քաղաքականությամբ մշակութային նախարարություն ունենալ, հզոր գործառույթներով։ Դե ինչ հուսանք, որ մեր մշակութային համապատասխան մարմինները կփորձեն գոնե պահպանել Արցախի մեր մշակութային ժառանգությունը։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք մշակութաբան հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։